Անց առաջինս դու գողական հանդիպումն անցկացրես, որին դու ամբողջությամբ մասնակցեցիր։ Ինչպիսին են քո տպավորությունները, ինչ կասես խաղի մասին։ Նորմալ հանդիպում էր, տիպիկ ուսումնամարզական հավաքին։ Կարևորը այս խաղերում լավ մարզավիճակ հավաքելն է, լավ մարզավիճակ ձեռք բերելն է, եւ լավ է, որ 90 րոպե խաղացին, քանի որ ինչքան շատ ես խաղում, այնքան շուտ ես հավաքում մարզավիճակ։ Իսկ խաղի մասին կասեմ, որ շատ լավ թիմ էր, ղազախական թիմը։ Նորմալ հանդիպում ստացվեց, կասեմ հավասար խաղ եղավ։ Դու ինչպես գացեր, ինչպես իներ թիմի վիճակը հիմա, ինչ փուլում է հիմա գտնվում։ Թե նորմալ էր, ինձ թվում է այդ հարցին ավելի լավ մարզիչները կպատասխանեն, քանի որ ծանր մարզումներ են կանցկացրել օրական 2 անգամ, եւ մի փոքր ծանրություն կա, դա ինձ թվում է նորմալ է, եւ աստիճանաբար արդեն թեթևություն կզգանք եւ ամեն ինչ նորմալ կլինի։ Լավ, եւ այսօր դու կարելի է ստեղծել գոլը մրցակցի պաշտպանի հետ միասին, ինչպես կնկարագրես այդ դրվագը, պատկերացնում ես կարող է գոլ լինել այդ պայն։ Գնդակը մեր դարպասապայի մոտ էր, Ստեփանի մոտ էր, Ղազարյան, նա մի անգամից ինձ նկատեց եւ փոխանցում կատարեց, պայքար գնաց, դու շրջանցեցի խաղացողին, փոխանցում կատարեցի եւ օգնեց մեզ մրցակցի պաշտպանը եւ ինքնագոլ եղավ։